Բարևայրջան, շարունակում ենք մեր բոմժի սիմուլյատորը։ Մեզի բան չի մնացել ես խաղը պրծնենք, այս ընդամենը բացի ես աշխարից մնացել է 2 հատ։ Մատ լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, որտև ես սերյան ամենավերջին սերյանը լինելու ես խաղի։ Քանի րոպե ուզում եմ տևի, մենք այս խաղը այս սերիան պիտի անցնենք։ Մարդու չենք խփելու, որտեղ որ մարդու խփենք կարող է այս սերիան չկարողանանք անցնենք։ Հիմա ուր ենք գնում։ Մոռացել եմ արդեն տեղերը։ Սենց ոնց որ պիտի լինի, չէ՞, այդ արկղներից։ Մատ սենց ենք գնում, հետո թերկվում ենք էսյան, այս ծառերի մոտը, ոնց որ կամ այն վերջն է։ Հայջան, լայք է դրեք ու բաժանորդագրվեք ալիքին։ Ես էլ վեկալ, ոնց որ թուր պիտի վեկալինք իչ-որ, հետս էլ վեկալինք, հիմա որեն գնում, իշտնում ենք ցած 2 հատ պիտի լինի ցածը խաչմերուկի մոտ։ Դեռ չի։ Հենա։ Ես հա տեսել ենք արդեն։ Սյո հայրջան, բան չի մնացել, մնաց 2 հատ, 5 հատը արդեն վեկալել ենք, 2 հատը ենք վեկալում ու սյո։ Ես մի հատ ստեղ է, սպա մյուսը որտեղ է։ Միսի վեկալենք, եկեք հիմա մի հատ բան անենք, ձախով մտնենք, կարող ստեղ լինի, կամ էլ ես ինչ հա որ, հա չէ, ես ի վերկալը ձա, դա մի սուրա, լմի վարկյան, ես, ո, լմի, ես ինչ էր են, սնոր եմ տենում, հատ ծառավ այս, լջուր խմի, ծառով չի, չէ, չի խմում, ես խաղը քարտեզել ունի դաժե, ես սա, քարտեզը, բայց լավ սարկած է ես խաղի, ինչ ստեղ ենք, ուր պիտի ճնանք, ես սա, եսի արկղներն է, ես ենքա, ստեղինը վեկալել ենք, մենք ուր ենք, լավ, ես իմացամ, լես ինչ էր, վախ արա, ես ինչ հեղավ, արա, ինձ ծառավ ես լինում, մերնում ես արդեն,
Չէ, այս խաղը պիտի շուտ անցնենք արդեն. Ես իմացամ արդեն տեղերը որտեղ է. Մի հատ հերթականությամբ սաղ վերալում ենք. Ես երկու րոպե արդեն սկսել ենք վիդեոն, բայց մի հատ ինչ երկու, 4 լետաժ է. Բայց մի հատ աշխարհ չենք անցել. Եսի վերալինք, հիմա վազում ենք վերև, վերևը մի հատիկ կա. Բայց ես իր ձևի ա ծառավանում, ես իր ձևի շուտ ա իշտում. Կաղ վազում ենք դրանից ա. Անխրը ջուր էլ չեր խմում. Արա ուրում են ես արկղների մեջից, որը ցույց չի տալի ինչ են վերալում. Փաստորեն այնտենց խմել ու ուտել ու բաներ ա վերալում. Ա որ գոյատևի, լավ, եթե լիմացանք. Հիմա մի հատ քելում են վերև. Վերևը մի հատ էլ պիտի լինի, հլը մի վարկյան տենենք. Ճիշտ ենք եթում. Հա, մի հատ նենց կա. Լավ, հլը վազի. Շուտ ա, բայց ծառավանում ես հարիվս. Ես ամի հատիր, ուրով ազի եսի վեկալ, այսի վեկալացա, բա միուսը ուրա, ուրով մի վարկյա, մենք ստեղ ենք, եսի չենք վեկալում. Մի հատիր եսա, լավ, ուղիղ կնում ենք. Մի հատիկ էին անկյունի վրեն կա, լավ արդեն իմացանք. Արա վազի. Հայրջան, արդեն են անցածը աշխարհը անցանք, ես վիդյոնը տենց չնկարեմ, որ երկար չտևի, որ ձեր համար ծանձրալի չլինի. Հիմա 9-րդ բանն է աշխարհն է, հենց հիմա. Ես էլ ենք անցնում, էսի հեշտ է, էսի կանցնենք. Էսի հեշտ է, էլի, հանգիստ կանցնենք ես աշխարհը. Կանցնենք, տասնել, կանցնենք մի կերպ. Ու այս խաղին արդեն հրաժեշտ կտանք, ու էլ չենք էլ խաղա այսնց ձևի խաղեր, որտև համբարդ ա. Ամեն երկար ա տևում. Երևում ա, որ աշխարհները շատ քիչ ա, կասես հեսա կանցնենք շուտ, բայց այն էլ չի լինում. Շատ դժվար ա սենց խաղեր անցնել. $60 փողենք աշխատել. 70, սա 80 ենք լինում, 80, նատել 90 դիած տուր ու գնային, հա, $10 էլ ուրիշից, ո, չէ, կեզ այնց եղավ, լավա, սյո, $100 արդեն փող ունենք, ընդհանուր $680, սյո, Հայրջան, արդեն 13-րդ աշխարհն ենք ու տեսնենք հիմա ինչ պիտի անենք. Ասում է, ութատ պիտի յաշիկ վերկալենք, արետ յաշիկներից ես արդեն քիչ իմացամ ինչ, դրանից մեզի ինչ օգուտ. Բայց ինչ որ անում ենք, ամեն ինչ պիտի արագանենք ու քարտեզով, ուրեմն քարտեզով ուղևորվում ենք մի հատ, արես ուր պիտի գնանք,
Am iat sens, că nu mai zahă, mă tu mai dândehca. E nivel ca lumeng, e sa. Temner sa. Mi-am trimit. E si vei ca lumeng, mi ce vei si vei ca li. Sio Herjan. Aga avarte țin, vercina șfane mentin țang. Baiți ți-a avut sărti, et Վերջին աշխարից վիդեոն որոշեց, որ պիտի անջատվի ու չի նկարվել, բայց ոչինչ կարևոր անցանք ես խաղը, լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին ու կհանդիպենք շուտով Այրջյան, ես էլ մեր կոմժի սիմուլյատոր խաղը, որն էլ տևեց ընդամենը 3 կամ 4 սերիա, չեմ էլ հիշում դաժե. Սյո Հայրջան, спасать нор бомб хагери.